երկու պարագայում էլ ունենք շինցու գործի քաղաքական որոշման դակում եւ շատ խորհրդանշական էր, որ երեք դատավորները, այսպես կոչված ժամանակակից տրոյկան, 37 թվի տրոյկային հիշեցնողը, երեք դատավորներն վճիրը կարդացին եւ բարեզբուն իմաստով փախուստի դիմեցին դատարանի դալիճից։ Շատ իրենք էլ էին զգում, որ իրենք ամոթալի որոշում են կայացրել, որովհետեւ պատասխան են տալու ոչ միայն ներկա, այլ նաեւ հետագա սերունդների համար, բայց նրանք գործիքներ են տվյալ դեպքում եւ կոնկրետ անդրադառնա դատարանի որոշմանը եւ դատավորների վարքագծին իմաստ չունի, որովհետեւ մենք գործ ունենք քաղաքական գործընթացի հետ, իսկ քաղաքական առումով սա ակնհայտորեն քաղաքական որոշում էր եւ սա հերթական խայտառակությունն է Հայաստանի, եւ երբ որ մենք շատ ենք լսում, որ Ալիևը հոխորտում է, որ Երևան է մտնելու եւ այլն, ես համոզված եմ, որ Ադրբեջանում նաեւ այս տիպի երևույթները տեսնելով եւ այս տիպի քաղաքական գործընթացն էլ տեսնելով են ոգևորվում եւ հասկանում են, որ եթե պատերազմի ժամանակ բանակը ղեկավարած հրամանատարներին Երևանում դատում են, ընդ որում շինծու մեղադրանքով, ապա այստեղ ուրեմն բարոյահոգեբանական մտնոլորտ այնպիսին է, որ նույնիսկ կարելի է մտածել Երևանը գրավելու մասին։ Սա իհարկե քաղաքական պատասխանատվություն է դնում գործող իշխանությունների վրա, եւ քաղաքական պատասխանատվություն նաեւ բարոյական առումով դնում է մեր բոլորի վրա, հասարակության վրա, որովհետեւ չի կարելի այսպես անտարբեր հետևել, թե ինչ է տեղ ունենում։ Մյուս կողմից էլ հասկանալի է, հասարակությանը հասցրել են մի վիճակի, երբ որ մարդկանց նույնիսկ պաշտոնական սոցիոլոգիայով 40% կամ մտածում է արտագաղթի մասին կամ պատրաստվում է արտագաղթել։ Այս պայմաններում ճիշտ ասած փարիսեցիական եւ ցինիկ են հնչում այն տեսակետները, որ մենք հետագայում պետք է փորձենք ներգաղթ ապահովել, տնտեսություն զարգացնել եւ այլն։ Ինչ վերաբերում է կոնկրետ գործին, ակնհայտ է, որ գործը կգնա վճռաբեկ ASEAN, հետագայում Եվրոդատարան, եւ արդեն մեր բոլորի խայտառակությունը կլինի, երբ որ Եվրոդատարանի մակարդակով քննության կառնեն Ղարաբաղի բանակը ղեկավարած մարդու, այսպես ասած, նկատմամբ գործած չարաշահումները, որովհետեւ այնտեղ մարդու իրավունքների առումով են քննություն իրականացնելու, իսկ Ադրբեջանն էլ հնարավորություն կտրվի ներկայացնել աշխարհին, որ կամանդույշին, այսպես ասած, ղեկավարը բանակի զբաղվել է փողերի լվացմամբ, ապօրինի զենքի ներկրմամբ։ Այս շինծու մեղադրանքը մեր դեմ է օգտագործելու եւ ձեր բումերանգի էֆեկտով մենք զգալու ենք սրա բոլոր հետևանքները։ Ըստ ձեզ ինչու պարոն Բաբայանը պատվիրատուի անունը այդպես էլ չնշեցման է պատճառը։ Ճիշտ ասած, նատուրալիզմով պետք չի տարապել, որ ասել պատվիրատու, Հայաստանում պատվիրատուներ որպես այդպեսին շատ չեն լինում, կենտրոնական իշխանություն է գործում, եւ ակնհայտ է, որ քաղաքական մտնոլորտի շիկացումներ պատճառը, որ Սամվել Բաբանը ձերբակալվեց, դա կապված էր նույնիսկ մեկ ուժի հետ, դա կապված էր այն բանի հետ, որ վախի մտնոլորտ էր ձևավորվում, եւ այդ վախի մտնոլորտի պայմաններում արդեն հեշտ էր լինելու 10,000 դրամներով խորհրդանի կոճակային մեծամասնություն ձևավորել։ Այսինքն դեպրոցեսը արդեն իներցիոն գնում է։ Հիմա ժամանակին, որ ձերբակալել են, ոչ են կարող իշխանությունները հայտարարել, որ գիտեք ինչ, մենք ընտրություններից առաջ ուզում էինք վախի մտնոլորտ ձևավորել, կոտրել որոշակի առումով հույսերը, հիմա արդեն ընտրությունները ավարտվել են, մենք մեծամասնություն ունենք եւ ահա նրանք բաց ենք թողնում։ Պարզ է, որ այդ որոշումը կայացրել հիմա ազատության մեջ լիներ հնարավոր է լծվել այդ պայքարին Սերժ Սարգսյանի վարչապետությունը։ Ես եթերներով չեմ ուզում խոսել, խնդիրը ինչի՞ վարչապետության կամ ոչ վարչապետության, խնդիրն այն է, որ 2017 թվականի ապրիլին Հայաստանի թերևս ուրեմն հետանկախական շրջանի վերջին քաղաքական ընտրությունը պիտի հնարավորություն լիներ կայացնել, բայց դա ոչնչացվեց նախ ընտրական օրենսգրքով, այսինքն ռեյտինգային կոչված քվեարկությամբ, դա լրիվ ապակհաղականացրեց ընտրությունները, եւ վերջին նշույլը, որ կարող էր լինել քաղաքական բանավեճ գաղափարախոսությունների բախում եւ այլն, դա այն էր, որ թիմերը պատրաստված լինեին, եւ ակնհայտ էր, որ Սամվել Բաբայանի ձերբակալությունը նպատակ ունի կոտրել այդ հնարավոր բանավեճը եւ քաղաքական մտնոլորտը վերածել քուչի բազարի մտնոլորտի, թաղի տղաների մտնոլորտի եւ 10,000 դրամների մտնոլորտի։ Սա էր հիմնական նպատակը, որ իրականացրեցին։ Իսկ այն, որ հիմա շարունակում են պահել նրան անազատության մեջ, դա ուղղակի իներցիայի եւ որոշման արդյունք է, հետևանք է, բայց սրանով խնդիրները չեն կարգավորվում, սրանով վստահության մտնոլորտ չի ձևավորվում, սրանով լեգիտիմություն չի ավելանում, սրանով հասարակության եւ տնտեսական աճի խնդիրներ չեն լուծվում։ Սա է պատճառը։ Դա արդեն իր խնդիրն է, զորակցել է միայն դատարանի դալիճով, բայց ընդհանուր առմամբ ամեն մեկ իր որոշումը ունի կայացնելու։
հետաքրվել է այս գործով տեղեկությունը։ Այո, այո։ Իսկ իր կարծիքը հայտնել է գործի ընթացքի հրապարակային այն ինչ որ հայտնել է, դուք տեսել եք, բոլորս նույն բանն ենք տեսել, դրան ավելացնել չունեմ։